Բարև ձեզ իմ սիրելի բարեկամներ, ձեզ հետ Armenian King Խաչիկն է եւ ես այսօր ձեզ ցույց կտամ մի online battle replay, որը ես եւ The Armenian King-ը, որը երևի ձեզ քաչ ծանոթ մի մարդ է, խաղացել է The Armenian King-ը, ես եւ The Armenian King-ը խաղացել ենք երկու երևի ռուս տղաների հետ. Ուրեմն The Armenian King-ը, ինչպես տեսնում եք, Հայաստանով էր, նա ուներ 4 կատաֆրակտ, 2 արաբական հեծելազոր, 2 թեթև նետաձիգ հեծելազոր, 4 նիզակագիր, 4 նիզակագիր, 4 ֆալանգ հայկական ծանր եւ 6 նետաձիգ. Հիմա տեսնենք իմ զորքը, նշեմ, որ ես Եգիպտոսով էի կռվում, ես ունեի 4 էժանագին հետաձիգներ, 3 փարավոնի գվարդիա ֆալանգներով, 3 եւ 3 նիլիական ֆալանգներ, 2 ծանր կարքեր, 2 կարելի ասել թեթև կարքեր, որովհետև նրանք ոչ թե կրակում էին, ընկներեք, ոչ թե նրանք ոչ թե մի անգամ ցարցակվում էին վրա, այլ ուղակի նետ են կրակում, 2 թեթև անապատային ձիեր, որոնք շատ արագ սլանում են, 2 ծանր հեծելազոր նիլիական. Եվ նշեմ նաև փարավոնի գվարդիայով նետաձիգներ, կարելի ասել դրանք ծանր նետաձիգներ էին, ահա սրանք են դրանք, լուչնիկի փարավոնը, ու այստեղ այսքանը. Հիմա կտեսնենք Շնամու զորքը քիչ հետո, տեսեք դասավորություններն հետևյալ ձևն. Armenian King-ի ֆալանգները փակել են 6 նետաձիգների զորաջոկատին, նա բացազատված է դրել իր զորքերը, որպիսի կարողանա, որպիսի խույս տա նետերից. Սա մի խոսքով այս կողմ հավաքել իր արաբական եւ թեթև նետաձիգ հեծելազորը. Հիմա տեսնենք մեր հակառակորդներին, Իգորի եւ Ուեյթ Գեհենդի զորքերը. Ուրեմն Իգորը ընտրել էր Բրիտանիան, տեսեք նա արագ սլանում է այս կողմ դեպի, որպեսզի դեմ հանդիման կազմի Եգիպտոսի հետ, բայց թողնում է այստեղ գլուխ շպրտողներին. Գլուխ շպրտողները, նշեմ, շատ ուժեղ են, նրանք վախեցնում են Թշնամուն, ճիշտ է, սա մի քիչ ռեալ բան չի, գլուխ շպրտելով զրահ ծակել, այդ ինչ գլուխ պիտի, երևի գլուխների վրա մի սրեր են կանգնեցրել, ցցել, այդ հետևի մասից մեծ սրել են, իսկ ճակատից դուրս անել ու այդպես շպրտում, այնպես են շպրտում, որ այդ գլխի մասով դիպչի հակառակորդի սրտին կամ կրծքավանդակին. Մի խոսքով հանցնենք, թողնենք գլուխ շպրտողներին, ունի Իգոր, ունի այստեղ 5 բարձատիկավոր զորաջոկատ, 2 նետաձիգ, երևի նետաձիգ, թե չունի նետաձիգ զորաջոկատ. Մի խոսքով մնացած 8 զորաջոկատը ընտրել է կարքերն ա. Հիմա դիտենք Ուեյթ Գեհենդի զորքը, ունի 1, 2, 3, 4, 4-ը թեթև էլազոր, այստեղ ինչ անում, կարածկայի կագորտը, 2, 3, 4, գնելիք սա, հա, 4, 5, 5 կարածկայի կագորտը, որոնք ուժեղ են բլիժնի բոյում, և 2 տրիարի, թե 1 տրիարի, մի խոսքով, երևի 2 տրիարի, չէ, 1 տրիարի, կավալ, պրիտրիական, չէ, 2 տրիարի, սա, և սա, կավալերիական հեծելազոր, եւ այստեղ մի 2 թեթև հեծելազոր ընտրել,
Ուրեմն դիտենք այստեղ թե ինչը տեղի ունենում, հետևյալ տեղում տեղի ունենում հետևյալը։ Մի խոսքով խառը բան ասացի, հիմա հանգիստ բացատրեմ, այստեղ ես բերեցի այստեղ իմ թեթևեց լազոր և հարցակվեցի այս սրանց վրա, իսկ դրանց հետո այս զորքը հարցակվում է իմ թեթևեց լազորի վրա և ես մի փոքր մի քիչ մարդ է սպանում, իսկ ես թեթևեց լազոր ուղարկում եմ դեպի այն կողմ, տեսեք, այստեղ զորավարը մահացավ, հիմա կասեմ դա ինչպես եղավ, թեթևեց լազոր ուղարկում եմ այս կողմ, որպեսզի դե Արմենիան քինգը պաշտպանի, հետո իմ զորավարի կարգին հրամայում եմ հարձակվել այս կողմ և ուշադրությունը շեղվում այս ընդհանուր զորքի վրա։ Նայեք, այստեղ մի փոքր սխալ եմ անում, բայց դա ավելի շատ սխալի նման չէր, այստեղ շարում եմ բոլոր նետաձիգներին և դեմարդիման կանգնում եմ այս կարգերին, տեսեք, կարգերը սպասում էին նրան, որ իմ այստեղ փարավոնի և նիլիական ֆալանգները հեռանան և նրանք ահա տեսեք հարձակում են, ես կրակով եմ կրակում, որպիսի թշնամուն վախեցնեմ և ուղակի կանգնել եմ, անջատել եմ փախչելու գնովքին և ուղակի կանգնել և կրակում եմ, սրանք ճիշտ նետաձիգներ են, սրանք են, հա ճիշտ է, որ պիտի հարձակվեին։ Մի խոսքով այստեղ տեսեք նիլիական հեծելազոր, իմ հեծելազորը ընկնում է պարսատի կավորների հետևից, չէր անսրը անապատային հեծելազորը նույնպես, այստեղ նիլիական հեծելազորը ուղարկում եմ դեպի այս կողմ, թե չէ, չէ չէ, այստեղ ինչքան հիշում եմ այս զորքը ուղարկում եմ հետ, որպեսի բռնեմ պարսատի կավորներին, հիմա տեսեք պարսատի կավորները փախչում են, իսկ այստեղ կարգերն եմ փախչում, այսինքն իմ գործերը այստեղ շատ լավ են ընթանում, իսկ քիչ հետո այստեղ որ կրվի մեջ է մտնում թշնամու զորավարը, նիլիական ծանր հեծելազորը և արաբակ կներեք անապատային թեթև հեծելազորը քարուքանդ է անում, այսպես ասած քարուքանդ է լինում, բայց այդ քարուքանդ լինելու մեջ մի փունջ նշանը այն էր, որ նա այնտեղ մահանում է բրիտոնների զորավարը, իսկ բրիտոնների զորավարը սպանելը այդ դա շատ մեծ գործ է, քանի որ նրան զորավարը հետ մահանում է, ուրեմն կարելի ասել զորքի այսպես ասած պայևոյ դուխը ոգին ընկնում է, այսեղ տեսեք նիլիական հեծելազորը կպնում են թշնամու պարսատի կավորների հետևից, իսկ այստեղ բարբարոսների ծանր կարգերը կպնում են իմ նիլիական հեծելազորի հետևից, ես փորձում եմ փախչել, բայց այնուամենայնիվ դա անարդյունք է, այստեղ իմ կարգեր ֆալանգները մոտեցնում եմ նետաձիգներին, որպեսի պաշտպան են նրանց կարգերից, իսկ այստեղ վեր դարձի եկած Հուստինյայի կոնյցան կներեք անապատային հեծելազորը ընկնում է պարսատի կավորների հետևից և քարուքանդ է անում նրանց, այստեղ տեսեք փարավոնի գվարդիան կպել է, ուզում եմ ավել շուտ կպնել այս կարգերի հետևից, բայց չի ստացվում, ինչպես ասքանում եք պարսատի կավորները ուղակի փախչում են այստեղ, այստեղ իմ գործերը շատ շատ լավ են ընթանում, քանի որ ամբողջությամբ ես համարյա գործանեցի բրիտոններին, չհաշված այս գլուխ շպրտողներին, նաև այստեղ տեսնենք դե Արմենիան քինգի գործերը, նա մի քիչ վատ դրության մեջ ընկավ, քանի որ այստեղ մետացի լիգալով կար, գլուխ շպրտողներ կային, ասեք այստեղ կոնտրոլի տակ չի պահել այս կապիշնիկներին, այստեղ բայց նա կոնտրոլի տակ էր պահել այս նետաձիգներին, որոնք շատ շատ մեծ դեր ունեցան մեր հաղթանակի մեջ, թե մեր հաղթանակի, թե առաջ խաղացման, ուրեմն այստեղ ինչպես տեսնում եք նա ունի նրան թեթև հեծելազորը, նետաձիգ մնացել է, սա արաբական հեծելազորն է, երեք սա արաբական հեծելազորն է, նորից է մնացել,
Ուզում է երևի բռնել բարսատիկավորներին, պիտի որ բարսատիկավորների հետևից կպնի, բայց սխալ կանի, ավելի շուտ պետք է ինքը արձակվի մեջքից այս մետացելի գալովի վրա։ Ես արդեն այստեղի մողությունը փոխում եմ դեպի այս կողմ և նետերով սկսում կրակել դեպի այս սրանց վրա։ Իսկ հետո քիչ հետո սկսում կրակել այս մետացելի գալով գլուխ շպրտողների վրա։ Հիմա կտեսնենք, այստեղ Դարմնին Քինգը մոտենում է ինձ, որպեսզի մենք ընդհանուր միասին պաշտպանվենք։ Ահա տեսեք, նրա կապիչնիկները մոտեցնում է իմ զորքին, նետաձիկներին մոտեցնում է ինձ։ Այստեղ մեր գլխավոր խնդիրը այս սրանք են, այս մետացելի գալով գլուխ շպրտողները։ Սրանց հարցեր եթե լուծենք, ամեն ինչ լավ կլինի։ Հիմա ես պիտի անջատեմ արդեն այս կրակը, որպեսզի ավելի շատ մարդ սպանեմ։ Տեսեք, այստեղ նիլիական ծանր հեծելազորը, այստեղ ինչքան անուշադրություն է նայում, և տեսեք, հռոմեական նետաձիգները վախեցրեցին իմ նիլիական հեծելազորին, չէի տեսել այս սրանցը։ Ուրեմն այստեղ թշնամու զորավարը երևի միայնակ է մնալ, չէ գնել այստեղ 14 զինվոր ունի հռոմեական զորավարը, մեր իմ զորավարը և Դարմնին Քինգի զորավարը փախել է մարտադաշտից, նշեմ դա, իսկ իմը մահացել է, ճիշտ չեմ կարող ասել հերոսաբար, բայց մահացել է։ Հիմա տեսեք, ես այստեղ եմ հավաքում, հիմա քիչ հետո ես իմ ամբողջ այս ֆալանգները մոտեցնում եմ այստեղ, այստեղ ավելի շատ կարակում եմ այս սրանց վրա, որպեսզի զորավարին սպանեմ և վախ առաջացնեմ թշնամու մեջ։ Պատրաստ են կրակի և շատ վատ բան ստացեց, այստեղ արաբական հեծելազորը փախավ, դա մեր մնացած միակ թեթև հեծելազորն էր։ Հա, հիմա կտեսնենք, թե ինչ է տեղի ունենում մյուս դիրքերում։ Այստեղ իմ նիլիական, այլ ճիշտ էժանագին նետաձիգներին ես ուղակի առաջ եմ բերում, որ կրակեն այս սրանց վրա, բայց անարդյունք, քանի որ նրանք փախչում են։ Ահա, տեսեք, արդեն ես հավաքում եմ իմ ամբողջ զորքը մի տեղ, որպեսզի մի ամբողջ ուժ սարքեմ։ Այստեղ տեսեք, Դարմնին Քինգը դեռ ունի քատաֆրակներ, իսկ այստեղ գառացկայի կակորտակա, չեմ հասկանում թշնամին ինչու է փախչող զինվորներին հետևից ընկնում, այն էլ ծանր հեծելազորը, ուղղակի հիմարություն են անում, մի խոսքով։ Այստեղ տեսեք, թշնամու զորավարը մտնում է մեզ մեր զորքի մեջ և քարուքանդ է անում ին և Դարմնին Քինգի նետաձիգներին, այստեղ նա կապեշնիկներին, ֆալանգներին մոտեցնում է, շատ լավ ու ճիշտ քայլ է կատարում։ Այստեղ տեսեք, մինչև ես մոտեցնում եմ, արդեն թշնամին հետ է փախել, բայց այնուամենայնիվ ես ուղղակի կանգնել և կրակում էի թշնամու վրա, իսկ քիչ հետո արդեն տեսեք, հիմա ֆալանգները կմոտեցնեմ, ֆալանգները կմիացնեմ և արդեն հաղթանակը պատմեմ, հաղթանակը մերն է։ Շատ լավ ճակատամարտ տեղ ունեցավ իմ և Դարմնին Քինգի կողմից, հիանալի հաղթանակ։ Քիչ հետո Իգորը երևի կհանձնվի, այն տեսեք, նա փախչում է, և տեսեք, արդեն գառացկայի կակորտան փախավ, մետացելի գալովը փախավ, գլուխ շպրտողները այստեղ մյուսին ֆալանգներին են մոտեցնում, արդեն այսպես ասած թշնամբանը բուրդ է այստեղ, այստեղ ամենաճիշտ բանն այն է, որ զորքը չի պտտվում։ Ահա, տեսեք, արդեն
Wade Gehen de Hans'ını vet. Yerevmeyen Wade Gehen. Çö, bir yer kustan Hans'ını velen. Armin King Thatchik, Armin King, Uwe Igor. UA Kıtık Wade Gehen. Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, լայք դրեք, նաև չմոռանաք բաժանորդագրվել իմ Դաշնակից պետությանը կառավարող մարդուն, The Armin King-ին, բաժանորդագրվեք թե The Armin King-ի ալիքին, թե լայք դրեք նրա տեսահոլովակներին և թե իմ տեսահոլովակներին լայք դրեք, հետևեք, տարածեք, ընկերներին ասեք, այսօր այսքանը, կհանդիպենք երևի խաղային անցումների ժամանակ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, եթե ինչ-որ հարցեր մնում կոմենտներ գրեք, կամ եթե ուղղակի ցանկանում եք առանց հարցի տեսքով կոմենտներ գրել գրեք, և լայք դրեք, ստեսություն ձեզ.